ճիշտերի ընթացքում արձանագրված են վերաբերմունքը դատական, որով բոլոր միջնորդությունները փաստացի Նարեկ Մալյանի փաստաբանների մերժումին եւ մեր կոնկրետ ընտրվածքից կարծես պահեն տալանտի տակ Նարեկ Մալյանը։ Բարձ Նիկոլ Փաշինյանի կողմից բացված դատը իրավական համակարգից ոչ մի ակնկալիք չեն կարող ունենալ, նրանց համար չկա Հայաստանում այլակարգություն, նրանց համար չկա խոսքի ազատություն, և այն մարդիկ, ովքեր այսօր ապրում են Հայաստանի Հանրապետությունում, գիտեն, որ նրանք խոսքի համար կարող են կանոնավորվել, ինչպես Նարեկ Մալյանը, Սամսոն Նարեկը, Վազգեն Սաղաթելյանը, Աշոտյան Արմենը, Մամիկոն Ասլանյանը, տարբեր ուրեմն շինձուփերական գործերի շրջանակներում նրանք ձերբակալվել, կանոնավորվել, բայց նրանք քաղաքանդարկյալներ են, և Նարեկ Մալյանի գործով մենք կարող ենք տեսնել, որ իշխանությունը զավթած ռեժիմի գլխավոր ներկայացուցիչը այսօր Եվրոպայում խոսում է ուրեմն եվրոպական արժեքների մասին եւ այլն, բայց Հայաստանի Հանրապետությունը այսօր չունի իր դատաիրավական համակարգ այնպիսի, որ կարող ենք ասել, որ դա մոտ է անգամ ժողովրդավարական դատաիրավական համակարգի ընդհանուրը, որովհետև ինչպես գիտենք, բոլորը ձերբակալվում են այլակարգության համար, բոլորը, ովքեր որ Նիկոլ Փաշինյանի գծի մեջ չեն, նրանք հայտնվում են կալանքի կամ ինչ-որ հետապնդումների մեջ, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ այս ամենը ունի վերջ, որովհետև մենք տեսնում ենք բոլոր ցուցարձումները, մենք տեսնում ենք ժողովրդի վերաբերմունքը Նիկոլ Փաշինյանին և իր ռեժիմին, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հավերժ չէ, և այս իշխանության ներկայացուցիչները ևս Նիկոլ Փաշինյանի հետ միասին պատասխան են տալու և հայտնվելու են բանտերում, և բոլոր մարդիկ, ովքեր որ իրականացնում են Նիկոլ Փաշինյանի կամակատար են Նիկոլ Փաշինյանին դարձել, գործիք են դարձել նրա ձեռքում, որպեսզի լրացնեն ազգային գործիչներին, նրանք ևս պատասխանատվություն են ունենալու և պատասխանատվություն են ենթարկելու։ Երկրի մասին մենք կարող ենք հասկանալ, որ մեզ 6 տարի է պահանջվել, մեզ կալանքներ են պահանջվել, հայրենիքի կողմից է պահանջվել, որպեսզի մեր հասարակությունը հասկանա այն արհավիրքը, որը բերեց Նիկոլ Փաշինյանը, և երկխոսություն անդիմադիր քաղաքական ուժերի, ազգային ուժերի և ժողովրդի մեջ 6 տարվա ընթացքում է հասցրել այն արդյունքը, որ այսօր ունենք, այն է, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է, այն է, որ Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում Հայաստանի Հանրապետության պետական շահը, այն է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Մնացած գործընթացների մասին արդեն մենք կտեղեկացնենք, և մեր շփումների մասին նաև տեղեկացնում ենք պարբերաբար, թե մեր լրագրող ընկերների հասարակության հայ ներկայացուցիչների մարզերում և Երևանում մենք իրականացնում ենք մշտական աշխատանք մեր քաղաքացիների հետ, բացատրական աշխատանք ոչ միայն 4 գյուղի մասով, նաև քաղաքական բանդարկյալների մասով, նաև այն վեկտորի մասով, որը ուզումը փոխել Նիկոլ Փաշինյանը կամ արդեն փոխել է, որը որ մեր երկիրը կբերի նոր կործանման, նոր զիջումների, նոր արհավիրքների, և ես ուզում եմ վստահեցնել, որ մենք չենք լռելու մեզ կալանքներով, հնարավոր չի լռեցնել մեր կուսակցող փոխնախագահ ևս 10-րդ ամիսն է նստած այսօր բանտում, և այդ կոնտեքստում ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ մենք չենք լռում, մեզ հնարավոր չի լռեցնել։ Պարոն Դանելյան, բայց արդարադատության նախարարն ասում է, քաղաքանդարկյալներ չկան Հայաստանում, Ֆրանսիայի դեսպանն ասում է, երբեք այսքան ժողովրդավար չի եղել Հայաստանը, ինչ կասեք նրանց կարճ մեկնաբանեն գնանք դատարան, նրանք ասում են Արցախը Հայաստանը եւ վերջ, եւ այդ շրջանակներում այսօր ասում են Հայաստանը Եվրոպայի եւ վերջ, եւ մենք կարող ենք հասկանալ, որ նրանց ոչ մի ասացը իրականությանը ոչ մի աղերջ չունի։